Անցնող հագեցաչա պատվակրթական անցուդարձով Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի լրագրի հերթական թողարկումն է եթերում բարի երեկո։ Արդեն 5-րդ տարին Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում բնագիտամաթեմատիկական 6 առարկաներից իրենց գիտելիքները ստուգեցին հանրապետության տարբեր քաղաքներից ու մարզի մի շարք համայնքներից Շիրակի Մայրփու ժամանած ավագ դասարանցիները։ Մտքի ստուգատեսի ընթացքը մեր հաջորդ տեսանյութում։ Ուզում եմ բորդորել մեր հանձնաժողովի անդամներին, ովքեր ստուգելու են աշխատանքները, որ լինեն շատ օբյեկտիվ։ Ռեկտոր Վարդևան Գրիգորյանի հորդորն ուղղված է առարկայական հանրապետական օլիմպիադայի կազմկոմիտեի անդամներին։ Անաչառության սկզբունքին հավատարիմ, այս տարի մանկավարժականցի մասնագետները կստուգեն 100-ով ավել տետրեր, քան նախորդին։ Երկփուլ հանրապետական առարկայական օլիմպիադայի առաջին բնագիտամաթեմատիկական փուլին մասնակցելու ցանկություն այս տարի հայտնել է նախորդ 350-ի փոխարեն 450 ավագ դասարանցի։ Յուրաքանչյուր տարի մենք նկատում ենք աճ, իսկ այդ աճը պատահական չէր։ Ոչ միայն ավելանում է մասնակիցների աշխարհագրությունը, այլև ավելանում է նաև քանակը։ Եթե անցած տարի 350-ից 360 աշակերտ էին մասնակցում նշված օլիմպիադային, այսօր արդեն մասնակիցների թիվը հասել է 450-ը։ Մասնակիցների աշխարհագրության եւ թվականակի աճի հիմքում կազմակերպիչները տեսնում են այն վստահությունը, որն ունեն օլիմպիադայի նկատմամբ հանրապետության տարբեր դպրոցների աշակերտներն ու ուսուցիչները։ Սկսած օրից մասնակցում ենք միշտ Լեննականի Գյումրու մանկավարժական ինստիտուտի կազմակերպած օլիմպիադաներին եւ շատ գոհ ենք, որովհետեւ ակտիվորեն ենք մասնակցում եւ սա լրացուցիչ լիցք է հաղորդում մեր երեխաներին եւ կողնորոշման խնդրում եւ հետագա ասենք իրենց գիտելիքները ավելի զարգացնելու։ Այս օլիմպիադաները իրոք ոչ միայն ոգեշնչող են, այլ նաեւ իրենք սովորեցնում են, ուսուցանում են։ Վերջին 3 տարիներ եթե նայեք, մենք առաջին կարգի դիպլոմներ չենք ունեցել։ Այսինքն եթե խնդիրներ ընդդրվում են մուտքի պայմանով, այսինքն թեթև խնդիրներ դրված, ապա ելքը բավականին բարդ է դրված։ Այսինքն այդ նույն միջազգային օլիմպիադայի հաղթողները ֆիզմատ դպրոցի կամ բավականին բարձր վարկանիշ ունեցող ուսանողներ իրենք սովորելու այստեղից բաներ ունեն։ Մաթեմատիկա, ֆիզիկա, ինֆորմատիկա, քիմիա, կենսաբանություն եւ աշխարհագրություն։ Բնագիտամաթեմատիկական այս առարկաներից իրենց գիտելիքները ստուգելու համար Երևանից, Վանաձորից, Էջմիածնից, Գյումրուց, Շիրակի մարզի այլ համայնքներից Շիրակի Մայրփու ժամանած աշակերտներն ունեին 4 ժամ։ Այն խնդիր եւ բաժությունները, որոնք տրվում են, թեգուս պարզերը, այդպիսի պարզերը կան, բայց միևնույն է, այդ պարզերի մեջ նույնպես տրամաբանական պահը կա, որ աշակերտները պետք է այդ տրամաբանությունը ցուցաբերեն եւ իրենք ազատ են իրենց մտածողության մեջ, կարող է մի խնդիրը տարբեր ձեւի աշակերտները կարողանան լուծել եւ դրանք առանձին գնահատվում են մեր հանձնաժողովների կողմից։ Խնդիրները իմ տեսակետից այդքան էլ բարդ չեն, բայց հեշտ էլ չեն։ Եթե խորը խելացի եւ մտածելակերպը լավ տիրապետենք եւ ուսումնասիրենք, հասկանանք խնդրի իմաստը, ինչ է պահանջում, կարողանանք լուծել։ Ապակա բժշկուհին օլիմպիադային մասնակցում է բարդ քիմիայի միջին բարդության խնդիրները լուծելու եւ առաջին կարգի դիպլոմով հեռանալու նպատակով։ Օլիմպիադայի ամենամեծ 63 աշակերտից կազմված պատվիրակության մեջ, ինչպես Լիլիթը, այնպես էլ օլիմպիադայի ամենափոքր 14-ին ընդգրկվել են դպրոցական օլիմպիադայում բարձր ցուցանիշներ գրանցելուց հետո միայն։ Տարիքային տարբերությունը թիմակիցների ու մրցակիցների համեմատությամբ Ռուբենին չի խանգարել ոչ միայն մասնակցել օլիմպիադային, այլև մտածել հաղթանակի մասին։ Ֆիզիկան որպես առարկա դժվար է, բայց ինձ համար, քանի որ սիրում եմ այդ առարկան, այդքան էլ դժվար չի թվում։ Մեր դպրոցը այն գիտելիք տալիս է, որի շնորհիվ մեր մասնակիցները կարող են մասնակցել նմանատիպ օլիմպիադաների բավականին մեծ մասնակիցների թվով։ Մասնակիցների մեծ թվով Գյումրու մանկավարժականում էր նաև Երևանի ԱԻՊ ավագ դպրոցի պատվիրակությունը։ 36 աշակերտների մեջ քիչ չէին նաև հանրապետական ու միջազգային օլիմպիադաների մասնակից ու հաղթող աշակերտները, բայց քանի որ մրցակցային միջավայրին սովորելն ամենամեծ ձեռքբերումն է, ավելի բարձր հարթակներում գիտելիքները ստուգելու համար Գյումրի հասնել չէին վարանել։ Կարևոր է նա, որ
միշտ ինչ որ հետաքրքրություն կա, փորձում ես հասկանալ թե ինչքան է աճել դու տարիների ընթացքում, հետա իմ կարծիքով առաջնայինը, նաև ուզում ես համատվել ուրիշների հետ, ինչքան է ինքեզնից առավել, որտեվ հենց այդ ստիպում, որ դու ավելի աճես։ Օլիմպիադայից շահում են եւ մանկավարժները եւ աշակերտները, դրանք լավագույն հնարավորությունն են դպրոցների համար գնահատել սեփական աշխատանքն ու ուղղել թերությունները։ Կարևոր խնդիրը, որ այսօր նկատվում է ամբողջ հանրապետությունը ֆիզիկա-մաթեմատիկական եւ բնագիտական ուղղություններով իրոք դիմորդների խիստ նվազում է նկատում, առանց ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների զարգացման հնարավոր չէ պատկերացնել ընդհանրապես Հայաստանի առաջընթացը։ Եթե մենք այդ ոլորտները թուլացնենք, ապա մեր դպրոցները ընդհանրապես կթուլանան եւ բուհերը նույնպես։ Այնպես որ մենք ամեն ինչ անում ենք, որ այդ մասնագետների գծով ավելի շատ երեխաներ կան մեզ մոտ սովորելու։ Այս քանակի մասնագիտությունը խոսում է այն մասին, որ դեռ մենք ունենք աշակերտներ, որոնք հետաքրված են այդ առարգաներով, որպիսի օլիմպիադայի մասնակիցների քանակը ուղիղ համեմատական լինի բուհերում այս մասնագիտություններն ընտրած ուսանողների թվին, դեռ դպրոցական նստարանից ոլորտի նկատմամբ պետք է հետաքրքրություն առաջացնել աշակերտների շրջանում։ Մանկավարժականում ավանդաբար կազմակերպվող օլիմպիադաները եւս այս կարևոր նպատակին են ծառայում։ Օլիմպիադայի դրսեկ մասնակիցների համար մշակված են նաեւ մշակութային ճանաչողական այցեր, քաղաքի պատմամշակութային վայրեր։ Արդյունքների ամփոփումից հետո հաղթողներին կշնորվեն դիպլոմներ, գովասանագրեր եւ համապատասխան մրցանակներ։ Իսկ նոյեմբերի 16-ից 17-ը կանցկացվի նաեւ օլիմպիադայի երկրորդ փուլը հումանիտար առարկաներից։ Լիլիթ Թովմասյան, Արտյոմ Ադամյան, ԿՊՄ-ի լրագիր։ Հոկտեմբերի 23-ին Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում միջոցառում էր ավանդականների շարքից։ Շիրակի Մայրբույի առաջին կուրսեցիներն հանդիսավոր պայմաններում երթվեցին դառնալ արժանի մասնագետներ ու պատվով շարունակել նախորդների գործը։ Մանրամասները տեսանյութում։ Տոնական դրամատրություն, փոխադարձ շնորհավորանքներ ու խոստումներ մանկավարժականի առաջին կուրսեցիների երթման հանդիսավոր արարողության ժամանակ։ Նախորդ տարիների նման բուհի բոլոր 328 առաջին կուրսեցիները երթվեցին բարձր պահել մանկավարժի կոչումն ու դառնալ ոլորտի լավագույն մասնագետներ։ Լինել հավատարիմ ազգային արժեքներին և ավանդույթներին, դառնալ նրանց կրողն ու սերմանողը, իսկ պարզ դնել ուսումնառության տարիներին ձեր ֆրած գիտելիքները, հայրենիքի զարգացմանը և ազգային գիտության ու կրթության զարգացմանը։ Երդվում են։ Երդվում են։ Սիրելի առաջի կուրսեցիներ, ձեզ բարի երդ, ամեն մի վայրկյան ինիսյուկում աշխատեք օգտագործել շատ ռացիոնալ։ Այդ վայրկյանները հետ չեն վերադառնալու։ Ամեն ինչ արեք ձեր գիտելիքների պաշարը ավելացնելու համար։ Միջոցառման մասնակիցները տեսաֆիլմի միջոցով ծանոթացան նաև Շիրակի Մայրբուհի 80-ամյա պատմությանը, դժվարություններով ու վերելքներով հագեցած ճանապարհին ու անդավաճան սկզբունքներին։ Բուհի շրջանավարտներից շատերն այսօր էլ ժպիտով են հիշում իրենց ուսանողական տարիները, թերթում անցյալի էջերն ու առիթպած չեն թողնում շնորհակալություն հայտնել հարազատ բուհին իրենց մարդտեսակի կերտման ձեռքբերումների ու աշխատանքային հաջողությունների համար։ Իմ բուհը մնում է իմ հոգու մեջ նստած ամենահարազատ բարձրագույն ուսումնական հաստատությունը, որը 16-ամյա աղջնակ Հասմիկին տվեց հնարավորություն, տվեց միտք, լեզու, խոսք, ճարտասանություն, առաջ գնալու, նաև օգտակար լինելու հայ ժողովրդին, Հայաստան աշխարհին, օգտակար լինելու, նաև բարձր պահելու իր բուհի անունը։ Բուհի ինձ համար դարտնոց է, որ այսօր, եթե հանդիսանում եմ Հանրապետության լավագույն տնօրեն 2013 թվականի, ես այդ պատիվը նվիրում եմ բուհին, որովհետև բուհը մեծ գործ արել իմ անձի կերտման ուղղությամբ, որովհետև մուջ ու բրիջը ձեռքը բուհի բոլոր դասախոսները ստեղծել են Ղարաբաղյան կարգիք անձը։ Երթվեցինք լինել լավ մանկավարժ, պատրաստվում ենք դառնալ լավ մանկավարժ և հոգեբան, բարձր պահել Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի պատիվը։ Մանկավարժականցիների նոր սերունդը խոստացավ ուսումնառության 40-ամյակի ընթացքում անդավաճան մնալ այս սկզբունքներին։ Ավակ ընկերները նրանց բարի երթ մաղթեցին ու շնորհավորեցին երաժշտական կատարումներով, իսկ միջոցառման գունառատ ավարտը նաև խորհրդանշական սկիզբ էր, նույնքան գունառատ ուսանողական օրեր ունենալու նշանակությամբ։ Լիլիթ Թովմասյան, Վաղարշակ Գրիգորյան, ԿՊՄ-ի լրագիր։ Նախորդ շաբաթ Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում ստեղծագործական աշխատանքների մրցույթ էր նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության 22-ամյակին։
Ավանդական դարձած միջոցառման ընթացքի ու անցկացման եղանակների մասին մեր հաջորդ տեսանյութում։ Մտքի ստուգատեսի եւս մեկ հարթակ Շիրակի Մայթբուհում։ Մարզի թվով 6 ավագ դպրոցների աշակերտներն ու Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողները հայի ու հայաստանի մասին իրենց պատկերացումները թղթին հանձնեցին արդեն երկրորդ տարին կազմակերպվող եւ Հայաստանի Հանրապետության անկախության օրվան նվիրված ստեղծագործական աշխատանքների մրցույթի ընթացքում։ Պատահական չէ, որ մեր ուղի ռազմավարական ծրագրում կարմիր տելով անցնում է աշակերտների և ուսանողների առավելագույն համագործակցության հաստատման պահանջը։ Այս համատեքստում, ինչպես մեզ, այնպես էլ այդ կրթական հաստատությունների համար կարևորում ենք տարաբնույթ մրցույթների կազմակերպումը, որը հնարավորություն է տալիս նույն հետաքրքրություններով միավորված մարդկանց հանդիպել։ Շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետության անկախության օրվան նվիրված մրցույթի ներկայացուցիչի առիթով, մաղթելով բոլորի ստեղծագործական հաջելի պահեր և հաջողություն։ Առաջադրված 5 թեմաներից մասնակիցներն հնարավորություն ունեին ընտրել մեկ վերնագիր ու 3 ժամերի ընթացքում շարադրել մտքերը հայրենիքի մասին սեփական պատկերացումներով հաղթող ճանաչվելու նպատակով։ 2 տասնամյակ առաջ անկախացանք մենք անկախություն, որը ձեռք բերվեց մեծ դժվարությամբ, որը խոստանում էր ամբողջովին տրվել մեզ, մտնել մեր ինքնագիտակցության մեջ։ Հույս եմ ներթնելու, որ ամենակարևորն է, փորձելով ցտալ, որ հայերը միշտ պայքարել են ու կպայքարեն անկախության համար, ու միշտ մենք մեր հողի վրայով պիտի ճախրենք անկախության թվերով։ Վայրեջքներով և վերերկներով լի Հայաստանում 2 ձեռքբերում ենք ունեցել, անկախ ազատ Հայաստան և Արցախի ազատագրում։ Մինչ Հայաստանի անցյալն ու ներկան նոր մոտեցումներով կամբողջանան երիտասարդների ստեղծագործական աշխատանքներում, կազմակերպիչները գնահատում են միջոցառման կարևորությունն ու նշանակությունը։ Մարմնությունները շատ դեպք են, պետք են ես ձեր գիտելիքների ստուգման, ես ձեր ստեղծագործական հմտությունների ու կարողությունների ստուգման։ Մասնակիցների թիվը 55-ն է։ Ինչու ենք հենց ներգրավում նաև ավագ դպրոցի աշակերտների, որպեսզի կամաց-կամաց բույի հետ կապը ստեղծվի, բնականաբար տեսնեն միջավայրը, ծանոթանան միջավայրին։ Պետք է գնահատենք մասնագիտորեն, այսինքն շարադրանքի և լեզվական և գեղարվեստական, գաղափարական արժանիքները պետք է գնահատենք։ Մրցույթի արդյունքները կամփոփվեն առաջիկա օրերին, երբ մանկավարժականը կընդունի հումանիտար առարկաների հանրապետական օլիմպիադայի մասնակիցներին։ Լիլիթ Թովմասյան, Տարոն Բալոյան, ԿՊՄ-ի լրագիր։ Արդի գրական գործընթացները ստեղծվող գեղարվեստական գրականությունն ու ժամանակակից գրողները օրերս Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում կազմակերպված քննարկման հիմնական թեմաներն էին գրողների միության անդամ հյուրերի ներկայությամբ։ Հանդիպման մանրամասները մեր հաջորդ տեսանյութում։ Հայ գրականության ամբյունի նախաձեռնությամբ օրերս Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում էին ժամանակակից հայ գրականության ներկայացուցիչները։ Մանկավարժական ցինթերցողների հետ հանդիպումն հերթականն էր նպատակով քննարկել ոչ միայն սեփական ստեղծագործությունները, այլև խոսել ժամանակակից գրական գործընթացների մասին առհասարակ։ Միջոցառումները ինստիտուտում ավանդական են դարձել։ Ես չեմ հիշում, որ 3-րդ անգամ է, ոչ միայն հրավիրել ենք Հայաստանի գրողների միության անդամներին, գրողներին, այլ նաև մեզ հյուրընկալվել են արտասահմանյան հայ գրողներ, որոնց ստեղծագործություններին ծանոթացել են մեր ուսանողները, և հանդիպման ժամանակ շատ լուրջ քննարկում է տեղի ունեցել ստեղծագործությունների հետ կապված։ Ակտիվ քննարկում գրողների և ընթերցողների մեջ ծավալվեց նաև այս անգամ, չմոռանալով ոլորտի ներկայացուցիչներին հուզող խնդիրների մասին։ Ասում են գրողներ, հիմա ի՞նչ են գրում, որ ի՞նչ է մեր ժամանակակից գրողը անում, որ մտավորական հիմա ի՞նչ է անում, որ այս հարցադրումները շատ սխալ են, որովհետև մեր ժամանակակից արձակագիրը, ինչպես նաև բանաստեղծը, երբեք հետ չի մնում կյանքից։ Այսօրվա գրողի վիճակը բավական ծանր է, որովհետև երբ իր ժամանակի պատասխանատուն կարծես լինի, ես համարում եմ, որ մտավորական իսկապես շատ մեծ պատասխանատության պիտի ապրի գրողը։ Շատ պակասում է ընթերցող գրող կապը, դրա կարիքը մենք էլ չափազանց շատ ենք զգում։ Ընթերցող գրող կապի վերականգնման համար պարբերաբար դարձնել նմանօրինակ հանդիպումները գրողների առաջարկն է, մանավանդ որ ժամանակակից գրականությունն ընթերցողին հեշտ չի տրվում ոչ միայն տպականակի թվի կրճատման և թանկ լինելու, այլև նյութի մատչելիության տեսանկյունից։ Որտեվ երբ ընթերցում ես անթալի արժեքները, մի տեսակ դու վայելում ես ընթերցանությունը,
Դու հաղորդ ես այդ ժամանակաշրջանին, որտեղ չես կարող մասնակիցը լինել և իրադարձությունների վրա ազդել։ Իսկ երբ կարդում ես ժամանակակցին, դու մի տեսակ պատասխանատվություն ես կրում։ Գրողը միշտ ժամանակից առաջ է ընկնում։ Եվ միշտ չի, որ մենք կարողանում ենք գրողին ժամանակին գնահատել։ Պնդումը, թե երիտասարդությունն ընթերցասեր չէ և որպես հետևանք չի ճանաչում ժամանակակից հեղինակներին, ժխտեցին իրենք երիտասարդները, ճանաչում են, սիրում և հեղինակներին և ստեղծագործությունները, ավելին ժամանակակից գրականությունը երիտասարդի համար նաև բացահայտումների գրականություն է։ Այնպիսի անցքերի պատթողները, որ ասենք ինձ փոքր եմ եղել, կանթարված չեմ եղել, այդ տարիների իրադարձությունները ինձ մոտ կաթ է մնացել, թե ինչ է կատարվել Հայաստանում, ինչպես է եղել այդ ամենը, և քանի որ պատմության դասակրտքերն են շատ դեպքերում դրվում են, ինչ որ բաներում ասենք, և Ջանա Ամբարտունյանի վեպում և Ալսովանյանի ես կտամ բաներ, որոնք ինձ հետաքրքիր էին։ Հանդիպումն անցավ ակտիվ հարցու պատասխանի մտնոլորտում բազմակարծության լիարժեք ապահովմամբ։ Ես ոնց կարող եմ վերցնել այսօրվա գրողին, և ես ո՞ն հետ համեմատեմ, և ինչ իրավունքով կարող եմ համեմատեմ, եթե ժամանակները այլ են, խնդիրները այլ են, և ինչի համար պետք է մենք նույնացում տեսնենք։ Նույնացում անցյալի ու մանավանդ սովետական գրականության հետ տեսնելու հակված չեն նաև գրողները։ Ժամանակակից գրականություն կարդալու համար այլ մոտեցումներ են պետք։ Յուրաքանչյուր դարագլուխ իր հետ փոփոխություններ է բերում, իսկ մենք հազարագլուխ ենք ապրել։ Միայն թե այս համատեքստում մտավորականների պատասխանատվության մասին պետք չէ մոռանալ։ Եթե յուրաքանչյուր մարդ, հատկապես հայ մարդ, քաղաքացի, քայլ անելուց առաջ պիտի մտածի, այս քայլը անելով ես իմ ազգին, իմ պետությանը, իմ հայրենիքին, ինչ օգուտ են տալիս, ինչ վնաս են տալիս։ Ես ստեղծագործում եմ այդ նշանաբանով, ու իմ գործերը բոլորը գալիս են այդտեղից։ Հյուրերին տպավորեց նաև մանկավարժականցի ուսանողների տեղեկացվածության մակարդակը, ուսանողների իմացության գործում կարևորվեց նաև դասախոսների աշխատանքը։ Շատ հետաքրքիր քննարկումներ եղան, մի բան, որ ես ազնվության պետք է ասեմ, Երևանում չի ստացվում, դերևս չի ստացվում, ուզի եթե հետը ստացիր։ Երբ դու տեսնում ես իրենց վարվռուն աչուկները և հասկանում ես, որ գիրքը իրապես իրենց հետ ապրել է մի քանի օր, իրենք տեսել են քո էներգիան, որը հասել է իրենց, քո միտքը, քո կերպարը, քո տեսարանը, չգիտեմ, պատկերը եւ այլն, բառը, հնչյունը, ինձ թվում է դրանց ընկում մեծ բերկրանք չկա գրողի համար։ Ես հասկանում եմ, որ գրի արժեքն իմացող ուրեմն հաստատություն է մեկել, ուսումնական հաստատություն, որտեղ ուսանողները նաև հրաշալի գրի զգացողություն ունեն։ Գրող ընթերցող կապի վերականգմանը նպաստող հաջորդ հանդիպմանը նոր գրքերով ու ժամանակի այլ հեղինակների մասնակցությամբ կողմերը երկար չեն սպասի, հենց որ մայրաքաղաքից Գյումրի ու ընթերցողին հասնեն նոր հրատարակությունները, գրական զրույցը կհամախմբի գրասեր հասարակությանը։ Լիլիթ Թովմասյան, Արտյոմ Ադամյան, ԿՊՄ-ի լրագիր։ Գրական ընթերցումներ մանկավարժականի աշնանային այգում։ Ուսանողական խորհրդի նախաձեռնությամբ մի խումբ ուսանողների աշնանային մի քանի ժամը նաև տերյանական էր։ Սիրո, Աշնան ու Տերյանի մասին ուսանողական զրույցները մեր հաջորդ տեսանյութում։ Ես չգիտեմ ու են տանում կողնիի ժապավեններն անհամար։ Ես նստում եմ ճամփի վրա ամեն օր և աղոթում և փախտում եմ քեզ համար։ Եվ իմ մոլոր ուղիներում ով գիտե, գուտը մի օր դու երևաս սերես, գուտը ժպտած քո խոսքերը վաստատես և մուտքը դիս նոր խմության դիս բերես։ Տերյանական լուսավոր թախիծի ու անպատասխան սիրո մասին տերյանական աշունի մեջ խորագրով կազմակերպված ֆլեշմոբի ընթացքում հիշեցին, կարդացին ու ասմունքեցին Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողական խորհրդի անդամները։ Որոշեցինք իրականացնել այն ֆլեշմոբային ձևով, քանի որ այսպես ավելի թեթև, ավելի շուտ է գրավում ուսանողներին, ավելի հետաքրքիր կլինի նրանց համար ու երևի ոգևորությունը ավելի շատ կլինի, քանի որ նաև ցանկանում ենք կոչ անել, որ ոչ ֆորմալ ձևով անցկացվի կրթությունը, քանի որ դա իմ կարծիքով ավելի արդյունավետ է։ Տերյանին արտաքինով նման ու բանաստեղծի հոգուն մոտ Դավիթի համար Տերյանը սիրո արտահայտման լավագույն տարբերակն է։ Աշունն առանց Տերյանի դժվարանում է պատկերացնել, Տերյանի հետ աշնանային սերն ավելի գեղեցիկ է դառնում։ Ես սիրում եմ, դու դեռ չես մեռել։ Ես ամենուրեք քեզ եմ ուրանում։ Դու երազանքի լույսի օրանում անուրջ կորկուց է բնավ չես եղել։ Քեզ իմ երազանքի կսկիզն է պատել երազանքներում իմ նվիրական։
իմ քույր, իմ տայր, սուրբ սիրեկան, ես քեզ սիրում եմ, վերջես մեր։ Շատ անդրադարձել Աշնանը, դրանից ելնելով Հեգամեն Պերյանի նմանգարը, ամբողջ Աշնանային մտնոլորդը, Աշնանային ծառերը, գույները ավելի են ու կեշնչում։ Մամիկոնի նկարներում նոր հեղինակներ կհայտնվեն երբ ուսանողներին հաջորդ շաբաթների ընթացքում գրական ընթերցումների նոր հերոսներով, բայց նույն նպատակով դուրս կանչի Աշնան արևն ու մանկավարժականի պակը լցվի հայդասականների բանաստեղծական տողերով։ Լիլիթ Թովմասյան, Վահե Ադամյան, ԿՊՄ-ի լրագիր։ Հոկտեմբերի 23-ին Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի ուսանողների և դասախոսների հետ հանդիպեց Բռնցքամարտիկ, բոլորին քաչ հայտնի Վիկտոր Չինյանի անձնական մարզիչ Վազգեն Բադալյանը։ Հայաստանի վեցակի չեմպիոն ու միջազգային 7 մրցաշարերի հաղթող մարզիկը նաև միջազգային կարգի սպորտի վարպետներ պատրաստող մարզիչ է, ում զրույցը մանկավարժականցի սպորտսմենների ու ոլորտի ապակա մանկավարժների հետ փորձի փոխանցման նպատակ ուներ։ Մարզչական ու մանկավարժական արդյունավետ աշխատանքի նրբությունները պարոն Բադալյանը բացահայտեց նաև ուսանողների հարցերի շնորհիվ, սպորտի մասայականացումն ու զարգացումը կարևորելով, եթե ոչ պրոֆեսիոնալ, գոնե սիրողական մակարդակում։ Կարծում եմ, որ անցած ամեն մի մարդու անցած ուժի նոր ձևավորող երիտասարդ մարզիչի կամ մարզիկի մոտ ինչ-որ մի դրական ռիսկեր կտա, ինչ-որ մի բան կուշի, որ ճանապարհը ճիշտ ընկնի։ Մանկավարժականցիներն հաջողություն մաղթեցին Բադալյանի ամենահայտնի բռնցքամարտիկին առաջիկ ամենամարտի ընթացքում, իսկ Բուհի լավագույն բարեկամին ռեկտոր Վարդևան Գրիգորյանը նվիրեց մանկավարժականի 75-ամյակին նվիրված հուշամեդալը։ Գեղանկարիչ բռնցքամարտիկն արվեստագետի աչքով նախ գնահատեց, հետո որպես նվեր սիրով ընդունեց ու Գյումրիից Վանաձոր տարավ, նաև մանկավարժականի նկարչության բաժնի ուսանողներից մեկի աշնանային կտավ։ Հիշեցնենք, որ մեր թողարկումները նաև YouTube-ում են, իսկ բլոգում կարող եք թողնել ձեր մեկնաբանությունները, կարծիքներն ու առաջարկները։ Գրեք մեզ, եթե ունեք հետաքրքիր խաղապար և փնտրում եք ասպարեզ այն իրականացնելու համար։ Մենք պատրաստ ենք համագործակցել և օգնել կյանքի կոչել ձեր ծրագրերը։ Հասցեն ամփոփող ԿՊՄ-ի studio.blogspot.com։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, նոր տեսանյութերով մեզ եթերում սպասեք, նաև հաջորդ կիրակից տեսություն։